Հանուն Հոր եւ Որդու եւ Ոգուին Սրբո ամեն։ Սիրելի հավատացյալներ, ահա այսօր Սուրբ Հարության զատկից հետո Հինան շրջանի երկրորդ կիրակին է, որ մեզ հայտնի է նոր կիրակի կամ կրկնազատիկ անուններով։ Այս կիրակին կկոչվի նոր, քանի որ Քրիստոսով մենք ամենքս նոր կյանք կսկսենք եւ Քրիստոսի հարությամբ ամեն բան կնորոգվի ու կպայծառանա։ Սիրելիներ, թեև Տերոջ հարությամբ նորոգվեց մարդկային բնությունը, սակայն դեր առաքելական շրջանում եւ ինչու՞ չէ նաեւ մինչեւ մեր օրերը եւ մարդիկ, որ թերահավատության մեջ են։ Ոմանք գերմտեն, ոմանք էլ չեն հավատա։ Ահա այս նոր կիրակի խորհրդով Հիսուս մեր Տերը սրեց ամեն տեսակ կասկած եւ հաստատեց իր առաքյալներին հավատքի մեջ։ Սիրելիներ, կրկնազատի կկոչվի այս կիրակին, քանի որ այսօր կրկնվեց մեզ համար հարության ավետիսը, ինչպես նաև առաջին կիրակի օրը Քրիստոս մեզ հարություն տվեց իր հոգով, իսկ երկրորդ կիրակին, որ խորհուրդն է Տիրոջ երկրորդ գալստյան, մեզ հարություն պիտի տա մարմնով։ Այսօրվա խորհուրդը մեզ հիշեցնե եւ կներկայացնե Թովմաս առաքյալին, թե ինչպես նա կասկածեց, երբ մյուս առաքյալները եկան եւ հայտնեցին իրեն Տիրոջ հարության լուրը, ավետիսը, եւ հարության օրը նա վերնատանը չէր գտնվում եւ չէր տեսել հարուցյալ Քրիստոսին իր աչքերով։ Իսկ երբ մյուս աշակերտներից լսեց, որ Տերը հարություն է առել, ասաց. Եթե չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանը եւ իմ մատները մեխերի տեղերը չտնեմ ու իմ ձեռքը նրա գողի մեջ չխրեմ, պիտի չհավատամ։ Հաջորդ կիրակի օրը, երբ առաքյալները գրգին հավաքվել էին վերնատան մեջ, եւ Թովմաս առաքյալը նույնպես այնտեղ էր, Տերը եկավ եւ հայտնվեց իրենց մեջ։ Դիմեց Թովմասին եւ ասաց. Թովմաս, բեր քո մատները եւ եղիր, դիր այստեղ ու տես իմ ձեռքերը եւ բեր քո ձեռքն ու մտցրու իմ կողի մեջ։ Անհավատ մի եղիր, այլ հավատա։ Եվ այդժամ Թովմաս առաքյալը պատասխանեց. Տերին եւ Աստվածին, իսկ Քրիստոս ավելացրեց, որովհետեւ դու ինձ տեսար հավատացիր։ Իրանի անոնց, որոնք չեն տեսել, սակայն կհավատան։ Սիրելի հավատացյալներ, այսօր մենք շատ հաճախ ականատես կլանք անհավատության կամ թերահավատության։ Տարբեր տեսակ դերսևորվի մարդոց մոտ։ Շատեր կկարծեն, որ հարության տոնը պարզապես ժողովրդական մի տոն է, որի ակունքներում ընկած են որոշ ազգային ավանդույթներ կամ սովորույթներ։ Կան մարդիկ էլ, որոնց համար հարության տոնը ընդամենը մեծ պահքի ավարտն է։ Պահեցինք պահքը, նշեցինք հարության տոնը, ուրեմն ամեն բան ավարտվեց, հիմա կարելի է ապրել սովորական մեր առօրյա կյանքով։ Ահա սիրելիներ, այսպիսի մտածումներով է, որ մեկս մյուսի կփոխանցենք թե մեզ եւ թե դիմացինին ոչինչ չասող կամ իմաստ չունեցող հարության ավետիսը, որի արդյունքում ոչ ոք թերևս չի հավատար հարության ճշմարտությանը։ Մյուս կողմից մենք մեր առջև
խնդիր չենք դնել, որ մեր դված ավետիսը հարության լուրը մարդիկ հավատան։ Այսօրվա խորհուրդը մեզ կսովորեցնե բոլորովին մի հակառակը, տարբեր մի բան։ Քրիստոսի հարությամբ, սիրելիներ, մենք նորոգվեցինք, դարձանք նոր մարդ, հետևաբար չենք գրնար ապրել նախկին մարդու նման, մեր կյանքում ինչ որ մի բան թերևս պետք է փոխվի այս հարության լուրով, ավետիսով եւ տոնով։ Սիրելիներ, Տերը գրգին հայտնվեց Վերնադանը, որպեսզի Թովմաս Առաքյալին եւ անոր նման գասկածողներին եւ մտողներին հաստատի իրենց հավատքի մեջ, քանի որ Թովմասի օրինակը կկրկնվի նաեւ մեր օրերում եւ այսօր։ Անհավատները, սիրելիներ, մինչև հիմա կփորձեն գտնել Քրիստոսի մարմինը, այսինքն այն սուտը, որ հորինեցին հրեաները, թե աշակերտներն են գողացել Քրիստոսի մարմինը։ Կշարունակվի մինչև այսօր, սակայն մենք, քրիստոնյաներս, հարությունը կնշենք որպես պատմական ստույգ իրողություն, փաստ եւ Տերոջ մարմինը փնտրելու կարիքը չունենք, քանի որ մենք ենք Քրիստոսի մարմինը, եկեղեցին է Քրիստոսի մարմինը եւ հարության Քրիստոս բնակվե իրեն հավատացողների մեջ։ Սիրելիներ, մարդիկ կան, որ գսեն ես չեմ հավատար հարությանը, սակայն կպահեն պատվիրանները։ Բոլորն են, ամեն մարդ ուզե լավ ապրել, ապահով լալ, երջանիկ լալ, բայց առանց Քրիստոսի անհնարին է։ Չէ որ քրիստոնեությունը մենք չենք որ հորինել ենք, ինչպես կրնանք այն հարմարեցնել մեր ցանկություններին։ Եթե որևէ մեկը չի հավատար հարությանը, բայց կուզե ինչ որ կերպ բարեպաշտ մարդու համբավ ունենալ, ուրեմն թող բարի գործեր կատարի, այլ ոչ թե բարակ դեղը Աստծու անունը դա։ Քրիստոս հարությունից հետո, սիրելի հավատացյալներ, հայտնվեց ոչ թե իրեն խաչողներին, ոչ թե Պիղադոսներին ու Հուդաներին, այլ հայտնվեց իր սիրելի հետևորդներին, իր աշակերտներին, այդ թվում նաև թերահավատ Թովմասին։ Այսօր Թովմաս Առաքյալի թերահավատության ու երկմտանքի դրսևորումը մեզնից յուրաքանչյուրի անձնական խնդիրն է, քանի որ մենք էլ նման կասակածամտությամբ կվերաբերենք Տերոջ հարությանը, եթե ոչ խոսքերով, ապա թերևս գործերով։ Սիրելիներ, Քրիստոսի հարության ավետիսը կոչված է փոխելու մեր կյանքը, նորոգելու եւ հաստատելու ուղղադավան մեր հավատքի մեջ։ Եկեղեցու հայրերից Օգոստինոս հայրապետը մարդու վերաբերմունքը մեղքի նկատմամբ կբացատրե 3 օրինակներով եւ գսե գա մարդկանց մի տեսակ կամ որակ, որ գսեն չեմ գրնար մեղք չգործել, գան մարդիկ էլ, որ գսեն գրնան մեղք չգործել, եւ մարդկանց մեկ ուրիշ տեսակ կամ խումբ էլ գա, որ գսեն չեմ գրնար մեղք գործել։ Քրիստոսի հարության ավետիսը մեզ սիրելիներ հնարավորություն կտա անցնել այս բոլոր շրջաններով եւ մեղք չգործելու անկարողությունից մինչև մեղք գործելու անկարողություն։ Պարզապես անհրաժեշտ մի պայման կա, անհավատ մի եղեք, այլ հավատացեք։ Ասում է Քրիստոս մեզանից յուրաքանչյուրին։ Ուրեմն լսենք Տիրոջ այս պատգամը եւ ամուր պահենք մեր քրիստոնեական հավատքը։ Հարության ավետիսը որպես
գրավական որպես փաստ մի նոր կյանքի, ուր տեղ չունի կասկածը եւ թերահավատությունը։ Սիրիներ, նոր գիրագի կամ գրգնազատիկի այս գեղեցիկ օրը գրգին անգամ ցնծությամբ եւ ուրախությամբ բացականչենք Քրիստոս հարյավ իմերելոց այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն